Հոկտեմբերի 10-ին նշանակվել է ուրեմն ժամանակավոր պաշտոնակատար Աննա Մնացականյանը, որը մասնակցությամբ կիբեռնետիկա ու այնտեղ քանի որ այս բողոքները ասենք ինչից է սկսել, որ ժառանգաբար չանցնի այս պաշտոնը, դրանց առաջնորդությունն է եղել սեպտեմբերի ամսին այս նշանակվել է նոր ժառանգաբան, այդ ժամանակավոր պաշտոնակատար, հետո մեկ ամիս անց նշանակվել է Աննա Մնացականյանը։ Հիմա պրոբլեմը նրանով, որ կոնկրետ մասնագետ չի ինքը, այդ պատճառներից առաջինը, եւ երկրորդը, որ ինքը պետք է ժառանգաբար չանցնի այդ պաշտոնը։ Ու մենք պահանջում ենք, որ լինի այնտեղ կոնկրետ մասնագետ, պարտադիր, քանի որ այնտեղ այդ պահանջում են ոչ միայն նախաձեռնող խմբի անդամները, պահանջում են կոնկրետ դասախոսները, ուսանողները, և դրանից բացի պահանջում են նկարիչների միությունից և տարբեր ոլորտներից արվեստագետներ։ Հա, նախաձեռնող խմբի անդամները կազմված են 4 հոգուց, որոնք նախկին շրջանավարտներ են Տերլեմեզյան ուսումնարանի, և ուղղակի շատ մտահոգված են այս խնդրով։ Կարծում ենք, որ լինելու ավելի վատ վիճակում Տերլեմեզյանը, քանի որ ասենք ժամանակավոր պաշտոնակատարը ուղղակի բացարձակ կապ չունի այս ամեն ինչի հետ, էլի։ Հիմա մեր պայքարը հենց կոնկրետ այդ հարցի մեջ է, որ պետք է լինի պրոֆեսիոնալ նորմալ նկարիչ մասնագետ, առաջերտի նկարիչ պետք է լինի, կամ գոնե արվեստաբան պետք է լինի։ Կառավարության որոշման մեջ հստակ նշված է, որ պետք է ունենա 5 տարվա մասնագիտական աշխատանքային ստաժ, կամ պետք է ունենա 3 տարվա մասնագիտական կառավարման ստաժ պետք է ունենա, իսկ իրամուտ չկա այդ կոնկրետ։ Կրթություն բառը հանված է իր դեպքում, այսինքն կառավարության հրաման է փոխվել, որ այդ կրթությունը հանվելա, որպեսզի ասենք իրան առաջադրեն։ Երկրորդ ժողովը կոնկրետ դասախոսների և Տերլեմեզյանի դասախոսների և ուսանողների հետ էր, և այնտեղ մարդիկ իրենց բողոքներն էին կոնկրետ արտահայտում, որ տվյալ ասենք ժամանակավոր պաշտոնակատարը սխալ գործունեություններ է ասենք ներծավալել, զանգ է տալիս ասենք ուսանողներին, հաբեկում է ասենք ուսանողների հետ խոսում, որ սենց բաներ են անում, ձեր երեխեքը ասենք սխալ ճանապարհով են գնում, բայց այնինչ երեխեքը շատ ճիշտ ճանապարհով են գնում, շատ լավ գիտեն, շատ լավ գիտակցում են, թե ինչ են անում, ու դրանից բացի այնտեղ դասախոսներին սխալ նկատողություններ է տալիս անհիմն, և այնտեղ հիմա դաժե դատական պրոցես է սկսել, այդ դասախոսներից մեկը բողոքել է, որ իրան 2 անգամ անհիմն ասկեն նկատողություն է տվել, հիմա գործը մտել է դատարան, ամսի 14-ին առաջի դատական նիստն է լինելու։ Մենք պայքարելու ենք այնքան ժամանակ, մինչև որ Տերլեմեզյան ուսումնարանում լինի արժանի մի մարդ, որը որ կարողանա կառավարել այդ կրթօջախը, մինչև որ պայքարելու ենք։